Բարև ձեզ։ Այսօրվա մեր հյուրն է նախկին ամենատաղանդավոր ֆուտբոլիստներից մեկը Արսեն Բալաբեկյանը։ Արսեն ջան, բարև։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ եկել ես ու հույսով եմ շատ հետաքրքիր զրույց կունենանք իրար հետ։ Ոնց ես։ Լավ, շատ ուրախ եմ, որ եկել եմ։ Իրար հետ շատ անմիջական զրույց կունենանք, ինձ թվում է շատ հիշողություններ ունենք։ Հենց այդ հիշողությունից հարկավոր է որ զրույցի թեմանը շատ արդեն այսպես աշխարհագրությունը մեծ է սկսած ֆուտբոլային խաղադաշտ, հետո արդեն ադմինիստրատիվ գործնություն։ Հենց այդ հիշողություններից է կսկսենք, ինչպես ստացվեց որ ֆուտբոլ որոշեցիր պարապես պապայի բաներ ֆակտորը կար թե դու առանց դրա էլ սիրում ես։ Իհարկե կար, Էդգար ջան, ինձ ընտրելու հնարավորությունը չեմ ունեցել, ինչ հիշում եմ տունը ֆուտբոլ, հետո պապան այդ նոր որ անկախ Հայաստանի առաջնություն որ ձևավորվեց Վան թիմ կար, պապան ու հոպարը Վանում էին խաղում, ես գնում էի պարապմունքներին, նայրում էին պարապում, եթե չեմ սխալվում, գնում էի հետները վազում էի եւ այլ եւ այլ, հետո դա արդեն սկսեցի պարապել սկզբից Երեբունի Շենգավիթ սենց բաներ, հետո արդեն դուք հիշես երևի 10 տարեկան էի, բերեցին Փյունիկի դպրոց Զաքարյան Միշայի մոտ, Զաքարյան Միշան երկու թիմ ուներ հիմնական կազմում ու երկրորդ, դե իհարկե հիմնական կազմում Էդգարենք էին, որոնք այդ ամենաուժեղ սերունդներ, ամենաուժեղ թիմներ, ես երկրորդ թիմում էի ու այնտեղ առաջատար էի, բայց Էդգարենց մոտ զիջում էի, գալիս էի պարապում էի, գնում էի այնտեղ խաղերին, տենց զիջում էի, հետո դե տարիներն ենց բանարեցին, գնացի Մալեցիա, Զաքան Միշան գնաց Մալեցիա, ինձ էլ տարավ, ինգեր Պավելի մոտ, իսկ մահանկապատանական ֆուտբոլից դեպի պրոֆեսիոնալ ֆուտբոլ շատ արագ ստացվեց, ես չնայած դու գիտեք, բայց հեռուստադիտողների համար էլ ասեմ, Վարժան Սուքյասյանին խնդրեցի, որ Էրեբունիում ժամանակավոր ինչ-որ թիմի հետ պարապեմ, միջև մի հարց կլուծվի, Սանգես կանչեց, գնացի ու իմ համար անակնկալ Կոտայքի բարձրագույն խմբի թիմն էր պարապում, ճիշտ է արդեն իրան սպանում ինչ լավ վիճակ չէր, Եվրոլիգայի Բռնոյի խաղից հետո էր փլուզվում էր այդ թիմը, բայց շատ ուժեղ տղեկային այդ փորձառու Քոչարյան Արտուրը, Նազարյան Սարգիսը, էլ շատերին չեմ հիշի, իմ համար պարապեցի, գնացի տուն, երեկոյան զանգեցին, բայց թղթերը դման, անակնկալ կերպով է թռիչքը եղավ ու ստացվեց, այնպես ոնց որ արդեն գիտեք, երկար տարիներ խաղացի Հայաստանի առաջնությունում, հավաքականներում, ճիշտ է շուտ ավարտեցի կարիերաս, բայց հնարավորը չկա չարիք առանց բարիքի, ինձ ուրիշ ոլորտում եմ գտել։ Արսեն ջան, իսկ Արմեն Բալաբեկյանի պապայի ֆակտորը քեզ օգնել է թե խանգարել է, ամեն դեպքում հայ ֆուտբոլասերի շրթունքին միշտ եղել է Արմեն Բալաբեկյանի անունը, և ես շատ լավ հիշում եմ, նույնիսկ երբ հարկապես Կոտայքում էր խաղում Արմեն Բալաբեկյանը, թիմի առաջատարներից էր, առանցքային ֆուտբոլիստներից մեկն էր, նաև այս հարցից ուզում եմ կապել եղբորդ Միքայելին, որտեղ ինչպես դու ես հաճախակի ասում, նույնիսկ Միքայելը ավելի տաղանդավոր է եղել, քան դու։ Սեն ջան, այդ կարևոր տարիներին պապան ստեղ չի եղել, ֆիզիկական ներկայությունով չի կարողացել օգնել, բայց մենակ իր անունը, իր ընկերները միշտ իմ մարզիչներն են եղել, դե իհարկե ինչքան էլ փորձեն բոլորին հավասար նայեն, մեկը իր ընկերոջ տղուն ինչ-որ ավելի սրտացավ, ավելի լավ են վերաբերվել, դե գեները իրան ասել է այդքանով օգնել է, իսկ դե եղբորս համար բազմից մաս է, շատ ավելի տաղանդավոր, ուղղակի աշխատասեր չէր, մինչև շրջապատ եւ այլ եւ այլ, շարունակեց, բայց որ իշնում էր դուրսը խաղալու, այդ ջան, չեմ վախենա ասեմ, ավելի շատ մարդ էր հավաքվում նայելու, քան ինքը բարձրագույն խմբի առաջնային խաղերին, դե այդ նորմալ էր այն ժամանակ, ու գիտես ոնց, ասում էին մի քան իջելա ֆուտբոլ խաղալու գնանք նայենք, ու դա 200-300 հոգով գալիս էին, բայց դե այդպես շարունակեց, ես ավելի աշխատասեր էի, փորձեցի ու չնայած էլի դժգոհ եմ իմ կարիերայից, բայց որոշակի ստացվեց։
Լավ, այդ փողոցի ֆուտբոլը, այդ բակային ֆուտբոլը, բան մեր ժամանակներում շատ-շատ կար ու բոլոր տեղեր խաղում էին, կապչունի որտեղ։ Ինչքանով օգնեց քեզ հետո մեծ ֆուտբոլում։ Շատ-շատ։ Հիմա որ ես հետ գնամ, մեր մանկապատանական մարզիչները առանձնապես մեզ փոխանցման տեխնիկա, հարվածի տեխնիկա չանել սովորացրել։ Ինչքան որ հիմա են մարզիչները փորձում ամեն ինչ տան երեխին, մենք էլ ամեն ինչը դուրս ենք սովորել։ Խափելը, չգիտեմ, ես ինձ տենց եմ հիշում, որ ես այդ դուրսն եմ սովորել, բնավորություն եմ ձեռք բերել, կռվել եմ, ընկել եմ, հելել եմ, ցավացել եմ, ճղվել եմ, կեղտոտ գնացել եմ տուն, այն ժամանակ նորմալ ջուրը չկար լողանալու։ Այդ ամեն ինչը մեզ կոփել է, վստահեմ դու էլ ես տենց մտածում, ու հիմա էլ մեծ պրոբլեմ եմ տեսնում, ես անընդհատ ակադեմիայի երեխեքի ծնողներին ասում եմ, որ այդ տեխնիկաները վերցրեք երեխեքի ձեռքից, որ ասում ես զորով ուղարկեք դուրս, թող խաղան, վազեն, կռվեն, ընգնեն, բայց մեկ է, ես սերունդի նոր չի ստացվում։ Այն դա ժամանակահատվածն է, այն դարաշրջանն է, որ ծնկները առնոտ վնասված փոքրիկ ես տենում, ուրախանում ես, հասկանում ես, որ նա բակում խաղացել է, որ ընգե վնասել է։ Չէ, հիմա թեթև երեխեքին խփում են, միանգամից ընկնում լացում են, էլ վսյո։ Ու տեսանյութը արդեն համացանցում։ Արշան, իսկ լավ, 18 տարեկանում, դեռ 18 տարեկան էլ չկայր, երբ կոտայքում էր, հետո 2006-ին տեղափոխվեցիր Բանանց, որտեղ ավելի քան 100 հանդիպումներ, այնտեղ բարձրագույն խմբում 36 հփած գնդակ։ Ինչն է ամենատպավորիչը եղել, նախ կուզեմ կոտայքում նշես, հետո արդեն Բանանցում խաղամակարդակի մեծ տարբերություն կար դե։ Կոտայքը շատ լավ փորձ էր, ինձ լավ կոլեկտիվ էր, այդ թիմ առաջատարներ չկային, ոնց ասեմ, մտնում էինք դաշտ ամեն մեկս մեր մաքսիմումով ու առաջի տարին չէ, բայց երկրորդ տարին շատ լավ ստացվեց, նույնիսկ երկրորդ տեղի համար էինք պայքարում, վերջի խաղը հիշում եմ Աբովյանում Միկային պարտվեցինք 2-0, 4 տեղ անգանք, սրկվեցինք Եվրոլիգայի ուղեգրից ու հովանավորները հրաժարվեցին այլևս այդ պահել է թիմը, ու այդ շատ լավ կոլեկտիվը ծրվեց այդ թիմից, եթե չեմ սխալվում, ես, Հախնազան, Տիգրանը, որ չեմ կարամ արդիշեմ, ով շահունակեց էլի, որտև այն ժամանակ հայ ֆուտբոլիստների քանակը շատ էր, որակյալ, Էդգարը կհիշի, ու շատ դժվար էր թիմերում տեղ գտնելը, տղեկը բոլորը ուրիշ չեմ կարա հիշեմ, հիմա ես ու Հախնազան, Տիգրանը ոնց որ շահունակեցինք կոտայքից, մնացած տղեկը տենց լուծարվեց այդ թիմը, իսկ Բանանցը սենց ստացվեց, ես Փյունիկում փորձաշրջան անցա, Վիսմաններ, հավանել էին, բայց Կոտայքի ղեկավարությունը իր սև գործը փող էր ուզել, այն ժամանակ Փյունիկի ղեկավարությունը հաստատ ոչ մեկի համար փող չէր դա, բայց որ թղթերս արդեն տվեցի, չգիտեմ պատական ստացվեց թե ինչ, հենց օֆիսից դուրս եկա, Իսրայելյան Սարգսը զանգեց, բայց որ խնդրեմ կգաս, կլուբ խոսանք, գնացի ու էլ ոնց որ այն կերպ ինձ վերաբերվեցին, այնց վերաբերմունք ցույց տվեցին, որ մոռացա, որ Փյունիկում տարբերակ ունեի, բայց նաև թողից ներեն, այդ իմ կյանքի կարիերայի ամենամեծ սխալն էր, որ ես չեկա Փյունիկ, որտեվ ես մտածում եմ, որ Փյունիկում իմ կարիերան շատ ավելի լավ կզարգանար։ Բայց բացի այդ տրանսֆերից, որ փող են ուզել, դու առանց փող կարայիր Փյունիկ։ Չէ, ես պայմանագիր ունեի, ասում էր, թող փող տան, թղթերդ կտամ, հետո որ համոզեցի, թղթերս տվեց, այդ զանգը եղավ, զանգը եղավ, ոնց որ ուրեմն ասում եմ գնացի։ Բայց ինչով էր, եթե չես ուզում խորանան, կոնկրետանանք, պեչի, ինչի չստացվեց էլ, ինչի էր սխալ քայլ։ Նախ փորձը ինչ-որ ֆուտբոլային, թե ֆուտբոլային փորձը ցույց տվեց, որ Փյունիկից երիտասարդները շատ ավելի մեծ հնարավորություն են ունենում իրենց դրսևորելու հավաքականներում, այն ժամանակ Փյունիկի ղեկավարությունը երիտասարդներին փորձում էր դուրս արտերկիր ուղարկեր, Էդգար ջան, դու ինձնից լավ կիմանաս, որ
Բանացում խաղալուց պետք է մի քանի գլուխ այդ պային ուժեղ լիներ Փյունիկի կոնկրետ դիրքի ֆուտբոլիստից կամ ինչ-որ մեկից, որ քեզ շանս ընձեռնուվեր։ Դրա համար եմ ասում, իսկ թվում է Փյունիկում ավելի մանավանդ ես ինձ համարում եմ աշխատասեր, ավելի առաջ կգնա։ Հա, ես անալիզ եմ անում, իսկ թվում է, որ այդ օրը, որ ես այդ քայլը ճիշտ անեի, շատ ավելի լավ կստացվեր իմ կարիերան։ Բայց դա եղած նեղացա։ Արսեն ջան, բացի բանանցից ուլիս Արարատ, որտեղ է, որտեղ է քեզ ավելի կոմֆորտ, ավելի լավ է քեզ դաշտը։ Սենց ասեմ, ավելի չեմ կարող ակումներով ասեմ, ես կարող եմ մարզիչներով ասեմ, որտեղ մարզիչներն ելել, որ ես շատ լավ եմ զգացել իրանց մոտ նույն բանանցում, բայց հենց նույն բանանցում մարզիչ եղել, որ լավ չեմ զգացել։ Օրինակ միշտ Արմեն Գյուբուդանցի մոտ ես լավ եմ խաղացել, ինքը իմ որակներից կարող էր մաքսիմում խաղեր, ինքը հասկացել էր, որ ես լավ, սենց միշտ նավարի ասեմ, աբարոնը լավ չեմ տանում, ինքը ինչ հանգիստ էր թողնում, ես իմ ամբողջ ուժը դեմն էի օգտագործում ու միշտ լավ էր ստացվում։ Մարզիչներ եղան, որ չէ, իրանց համար կարևորը թիմային աշխատանքներ, ես այդտեղ ինձ լավ չէի զգում։ Իսկ որպես ակումբ բանանցից դուրս գալուց հետո, որ գնացի Ուլիս, Արարատ, Ալաշկերտ, թողնեմ ներեմ բոլոր ակումբները, բայց ես հասկացա, որ իմ կարիերան արդեն մայրամուտին է գնում, չնայած 26 տարեկան էի, որտեղ բանանցը ճիշտ է, ես մի քիչ Փյունիկին բան արեցի, բայց բանանցը շատ պրոֆեսիոնալ կլուբ էր։ Այդ ամեն ինչի մեջ 7 տարի լինելուց, որ ընկնում ես այդ մակարդակի ակումբներ, հասկանում ես, որ շատ դրա համար մի օր հարցազրույցից մեկի ժամանակ ասել էր, որ բանանցից հետո այլևս ոչ միտեղ հաճույք չես ստացել ֆուտբոլից։ Իրականում չեմ ստացել։ Մի պա եղավ, որ գնացի Ալաշկերտ, էլի Արմեն Գյուլբուդայանցը եկավ, շատ կարճ ժամանակում էլի, այն որ ասում է, ինձ լավ սկսեցի զգալ, լավ խաղացի, մի քանի խաղ բայց տևեց, որտեվ Արմեն Գյուլբուդայանց հրաժարական տվեց գնաց, էլի եկավ այն մարզիչներից, որոնք ավելի շատ թիմային աշխատանքն էին բանանում, դա իրանց որոշելուն է, մարդկա թիմը կառուցում է իրա ունեցած ֆուտբոլիստների հաշվին, այսինքն եթե տեսնում է Էդգարը, Արսենը, Արագեն, Վինգերեն պետք է հարցակողական ֆուտբոլ խաղալ, դա այդ մի մարզիչի որոշումը, մյուսն էլ գալիս է իր հստակ տակտիկայով ու փորձում է այդ ֆուտբոլիստներին մտցնել իր տակտիկայի մեջ։ Ես գտնում եմ, որ ես տակտիկայի զոհ դարձա, քիչ-քիչ իմ խաղային որակները փոխվեցին։ Մարզից մեծ բան է կախված։ Իհարկե։ Ես տենց եմ կարծում, որ իմ կարծիքով մարզիչը պետք է իր ձեռքի տակ եղած ֆուտբոլիստների հաշվին տակտիկա դնի, այսինքն եթե ինքը ունի լավ հարցակողներ, արագ տղեկ, տեխնիկապես հագեցած, բայց իրանց օգտագործի աբարոնայում, դա այդ ֆուտբոլիստներին է նախվնասում, երկրորդն էլ չեմ կարծում, որ լավ արդյունքի կհասնի։ Արջան, իսկ 29-30 տարեկան ամեն դեպքում ֆուտբոլը թողեցիր, եղել է, որ մի պահ շատ լուրջ փոշման է, որ ժամանակը հետ տաս։ Եղել է, ես շատ էմոցիոնալ ֆոնի տակ այդ որոշումը ընդունեցի, այդ ժամանակ 6 թիմ կար Հայաստանի առորսությունում, որ Ալաշկերտից դուրս եկա, ինչ չէ, մի տեղ զանգեցի մերժեցին, ես հասկացա, որ էլ չեմ զանգի ոչ մի տեղ, որտև գլուխ չգովամ, երբ որ ես թիմ եմ ուզեցը փոխեմ, ես եմ որոշել որտեղ գնամ, որտև պահանջարկս մեծ էր, բայց այդ պահին հասկացա, որ ինչ-որ բան արդեն փոխվել է, այդ մի զանգն եմ արել, չեմ թաքցնի, Գանձասար եմ զանգել, որ ասում են կուլտուրական մերժեցին, գնացի տունը, որոշեցի, որ սյո, եթե ես պահանջարկ չունեմ, ես վերջնա, բայց եթե մի քիչ ավելի սառը դատեի, ընդհանրապես 6 ամիս հետո թիմերի քանակը ավելացավ, 9 թիմ ավելի շուտ դառնալ։ Հա, բայց արդեն ոնց որ մեջքի խնդիրել ունեի այդ ընթացքում, վիրահատեցի, որոշեցի, որ չէ, ուրեմն։ Արսեն ջան, իսկ ես գիտեմ, որ Եվրոպայից առաջարկություններ ես ունեցել, բայց վերջի պահին վնասվածք է ստացել, մի քիչ դրա մասին պատմի։
իմ կյանքի կարիերայի ամենակարևոր պայերին ես վնասված կամ միստացե, եղել է 2-3 դեպք, նախ 2007-ին ինձ գիտեք, որ այն ժամանակ սենց էր, բանանցից մենակ Մետալուրգ, այդ էր ճանապարհը, մենք չգիտեինք, որ կարելի էր ագենտ ունենալ, ուրիշ տեղերով զբաղվել, գնալ, վերջի խաղին վնասված ստացա, չգնացի 7 ամիս բուժվեցի, հետո… Սպարսկաստանից էլ չէ տարբերակում ես։ Հա, բայց Սպարսկաստանը, որ ասում չէ, ես Եվրոպա պիտի գնամ։ Հիմա ես… այդ իմ սխալները, այս նոր սերնդին ես միշտ ասում եմ, օրինակ, գաղտնիք չի, Ժիրայ Շահորյանին ես շատ եմ հավանում, ու անընդհատ իր հետ խոսում եմ, այն օրը այդ բառերն է իրան ասում, որ ինքը բազմաթիվ առաջարկներ է գալիս, ինքը դեռ հլա տենց մտածում է, բան ես իրան ասեցի, որ Ժիրո ջան ասի, ամեն հաջորդ առաջարկ ավելի վատն է լինելու, դու բռնի, գնա, ու հետո կտենաս, որ աստիճանաբար ավելի լավ կլինի, Էդգարը դրա մեջ է եղել, երբ որ քո շանսը կորցնում ես, մտածում ես ավելի լավը կլինի, ավելի լավը հակառակ էֆեկտն է լինում, ու կարևոր պարիս մեկն էր, որ ազգային հավաքականում խաղացի, եկա, որ հաջորդ հանդիպմանը պետք է հրավիրվեի, էլի վնասված ստացա, գնացի ծրվենա Զվեզդա Պրասմուտերի, Ախիլես, ես չգիտեմ հայերեն ոնց, Ախիլ, հա, Ախիլես բորբոքվեց, լրիվ ուժով չկարողացա պարապեմ, գնացի Բուլղարիա, Սլամոքսի խնդիրներ ունեի, հետ եկա, գնացի Իռլանդիա, ես զարմացա, որ իրանց առաջնությունը մեր առաջնությունից մի 5 անգամ ավելի սիրողական մակարդակ է, շաբաթը պարապում էին 2 անգամ, Էդգար ջան, առաջին տեղի թիմը, որը Չեմպիոնի լիգայում էր խաղում, գործից գալիս էին, բուտերբրոդները ռազիվալքում դրած էր, ուտում մտնում պարապում էին, ինչքանը ես Հայաստանից էի, բայց մենք ստեղ շատ ավելի պրոֆեսիոնալ ենք նայում այդ ամենը, մարզումից 4 ժամ առաջ վերջից ծնում դեր, հա, տենց այդ էլ տենց անուն դրեցի, ասի չես դե լավ չի, հետ եկա ու արդեն քիչ-քիչ դեպի, ուղղակի չես կարողաց առանց հայկական հողի, ու ես այդ խնդիրը իրականում ունեմ, իմ պապան 23 տարիա Եվրոպայում ապրում, ես միշտ հնարավորություն ունեցել եմ գնամ, մնամ, աշխատեմ, ապրեմ, բայց նույնիսկ հիմա, որ նույնիսկ այն ժամանակ, որ ես գործ չունեի ֆուտբոլից հետո, նույնիսկ այն ժամանակ չեմ գնացել, ինձ ինչ-որ մի բան պահում է ստեղ, չգիտեմ, իմ ընկերներն են, իմ շրջապատն է, հողն ու ջուրն է, բայց ես մեր երկիրը շատ եմ սիրում, ու հիմա էլ ընդհանրապես մտքովս չի անցնում այս ամենաբարդ շրջանում, որ կարելի է գնալ ինչ-որ ուրիշ տեղ ապրել։ Արշան, ինքդ վերցիր զրուցե դրան, ֆուտբոլից հետո որոշակի ժամանակ մենք կորցրել էինք մեր տեսադաշտը, իհարկե կապը մեր չէր կորել, բայց անցար ադմինիստրատիվ աշխատանքին նախ հանրապետական մարզադաշտում, տնորեն, հետո արդեն Հավան ակադեմիայում, ես քեզ շատ մոտ կանգնած անձնավորությունը շատ լավ գիտեմ քո ծանրաբեռնվածությունը, էլի նույն հարցը պետք է տամ, ինչպես ամեն անգամ հանդիպրես, ո՞նց ես հասցնում։ Սիրով նախ ասեմ, որ իրականում եթե քո գործը սիրում ես, այդ հոգնածությունը չես զգում, հա, ես չեմ թաքցնի, հոգնում եմ, որ գնում եմ տուն, չեմ էլ զգում ոնց եմ քնում, ֆուտբոլ եմ միացնում նայեմ, առավոտն եմ հաշիվը նայեմ, ես քնում, քնում ու քնում եմ, բայց երբ որ քո գործը սիրով ես անում, հեշտ է ստացվում, հետո երբ որ քո կողքը նվիրված տղեկ են լինում, նույն ստադիոնում, նույն ակադեմիայում, քո գործը ավելի է հեշտանում, երբ որ սկսում ես վստահել քո շրջապատին, քո գործը թեթևանում է, շատ կարևոր է ճիշտ շրջապատ ընտրես աշխատանքային, առողջ մտնոլորտ լինի, դրա հակառակ բաներն է մարդուն հոգնացնում, այսինքն վատ մտնոլորտ, վատ շրջապատ, վատ խոսակցումներ, թե չէ մնացածը մեզ չի հոգնացնում, ուրախ, մեր սիրած գործն է, սենց ասեմ, Հայաստանի առողջության խաղերը 80%-ը կամ լինում է հանրապետականում, կամ ակադեմիայում, գլոբալ առումով ես չասեմ պարտավոր, բայց կարող եմ նաև ներկա չգտնվեմ այդ խաղերին, որտեղ աշխատակազմը աշխատում է, բայց ես 3 տարվա մեջ ընդհանրապես մի խաղ եմ բաց թողել, այդ ոչ թե ես այդ պայն զգում եմ, որ ես աշխատանքի եմ, այլ չես ուզում այդ խաղը նայեմ ուղղակի,
դրա համար այդ որ չեմ հոգնում եմ, բայց չեմ զգում այդ հոգնածություն։ Մենակ շատ հեռացով խոսալուց եմ հոգնում, այդ է ուրիշ բան չէ։ Արժան, մի քիչ ակադեմիայի մասին էլ պատմի, 800-ից ավել երեխա, ի՞նչ նպատակ ունեք հիմա, ձեր գլխավոր նպատակը ո՞ն է։ Էդգար ջան, ես մի բան գիտեմ, որ մանկապատանական ֆուտբոլում շատ մեծ խնդիրներ ունենք, շատ։ Ես արդեն տարուկես դրա մեջ եմ, միշտ հեռու եմ եղել, միշտ լսել ենք մանկապատանական ֆուտբոլը, լավ չի, լավ չի, լավ, ես հիմա տեսնում լավ չի, բայց դրանով զբաղվողներից մեկն էլ հիմա ես եմ։ Գաղտնիք բացեմ, Էդգարն էլ աշխատում է ակադեմիայում որպես կոորդինատոր, ֆուտբոլային մասը ես վստահել եմ Էդգարին եւ եւս երկու հոգու։ Մենք որոշել ենք, որ ճանապարհ ենք ընտրել, այսինքն ծրագիրը իսպանական ծրագրից ենք օգտվում եւ այլ, բայց մենք ամենակարևորը ես արդարությունը մցրել, որը շատ կարևոր է։ Խնամի ծանոթ բարեկամ։ Չկա մեր մոտ այդպես բան, եթե նույնիսկ պայտակ ինձ էլ կավա զանգեր գա, ես ինչ-որ թող լինի, բայց ասում եմ, ինչ-որ պահի կավա ես ինչ-որ զանգեր գա, նո չթուլանամ, դիմեմ, ասեմ Էդգար ջան, կավա ես երեխուն թիմը փոխեն կամ բան, արդար ասում եմ, այդ զանգերին չես կարող լրիվ իգնորանես, էլի։ Բայց Էդգարը կատեգորիկ ասում է, ինձ չի տակվում քեզով զանգ, չի լինի, ասում всё, չի լինի, չի լինի, ես ուրախ եմ, որ տենց է, որտեղ մենք այդ անարդարությունը տեսել ենք, թե լեգիոներների մակարդակով, որ բերել են մեզանից երկու գլուխ թուլ են եղել, բայց իրանք են խաղացել, մանկապատանական ֆուտբոլում հարուստ երեխա է եղել, սրա հորող պորտաղին է եղել, ես, մենք այդ արդարության ճանապարհն ենք ընտրել, հաստատ չենք շեղվում, ես մենք միշտ Էդգարի հետ խոսում ենք, որ գիշերը որ գլուխներս դնում ենք բարձին, բոլորի հանդեպ արդար ենք դնում։ Կարո՞ղ է ես ու Էդգարը երկու օրից մի տարուց, երկու տարուց այդ ակադեմիան չլինենք, բայց մենք հիմքը ինձ թվում է ամուր դնում ենք հիմա։ Հետո թե դա պտուղներով կքաղի, բայց հայկական ֆուտբոլն է քաղելու։ Իհարկե։ Անձերը չէ։ Մենք հետո միտեղ կնստենք իրար հետ, կասենք մենք ստե ինչ-որ մի բան արել ենք, որ սենց եղավ, բայց համբերությունն է պետք, որտեղ դրա արդյունքը շատ ուշ է երևում։ Մենք մարզիչներին ասում ենք, որ արդյունքի վրա պետք է ուշադրություն դարձնել, ինչ-որ տարիքում, էլի, որովհետև երբ որ արդյունքին ես գնում, որ քո ռեյտինգը բարձրացնես, երեխեքի մի մասի հոգեկան վիճակն ես խանգարում, այսինքն դու ուժերներին այդ բանին խաղացրեցիր, են երեխեքը նստեցին, նայեցին, գնացին տուն։ Չգիտեմ, էլի այտենց լիքը բաներ կա, մենք փորձում ենք ներարկենք մանկապատանական ֆուտբոլի մեջ, ինչքանով հասկանում ենք։ Էդգարը կրթություն ունի մարզչական, ես չունեմ, ես ավելի շատ փորձի, էմոցիաների, ցանկության հաշվին եմ անում, տղեկն էլ կողքից բալանսավորում են ավելի պրոֆեսիոնալ ձևով, ու այդ մեր մոտ ստացվում է։ Նո, աստված տա, ինչ բռնել ենք Էդգար ջան այդ ճանապարհը, մի 10 տարի հետո նստենք ասենք, ստեղ մենք ինչ-որ բան ճիշտ ենք արել, որ հիմա ինչ-որ բան փոխվել է։ Շատ աստված արդյունք, իհարկե արմատն է, ցանկացած բանի մանկապատանական ֆուտբոլը հատկապես մեծ ֆուտբոլի արմատն է։ Արժան, շնորհակալություն, որ հյուրընկալվեցիր հաճելի զրույցի համար, հույսով եմ եւ լավատես սորեն եմ նայում մեր ապագա ֆուտբոլին, մենք փորձենք մեր չափով ինչ մեզանից է կախված կանենք, մնացածը ժամանակը ցույց կտա, բայց շատ մեծ հույսով եմ, որ շատ բաներ կփոխվի։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ, որ հրավիրեցիք, մանրամանդ ձեր հրավերը հաստատ չի մերժի, ձեզ շատ եմ սիրում։ Փոխադարձ։ Չէ՞ կարա մերժի։ Չէ՞ կարա, ես կայի։ Մեկ էլ խնդրում եմ, շուտով փոխի գնանք գործի ավել։ Շնորհակալություն։